առանց շատ մասնարիք խնդրեմ այն ու ամենանիվ ներկայացնել ինչ խնդիրներ են ստեղծում թաղապետարանները ժառանգական բնույթի, կարելի է մի քիչ ասկում, որ արավա հայտնենք։ Հա, խնդրեմ։ Շնորհակալություն, ուրեմն առաջինը, եթե կհիշեք քաղաքապետանը ինչ պատճառաբանությամբ մեզ մերժեց առաջի օրերին սկսել հայակվե նախաձեռնությունը, հիմնավորվել էր այն հանգամանքով, որ Երևանի ավականու 2022 թվականի որոշմամբ նախատեսված չէ նման միջոցառում, հետո աղմուկ բարձրացնելուց հետո առանց այդ ավականու որոշման մեջ որևիցե փոփոխություն կատարելու, որ իրենց ինքներ այդ արդեն թույլ տվեցին։ Հիմա կոնկրետ Երևանում երկու համայնքում ենք ամեն օր համարյա, գրեթե ամեն օր խնդիրներ ունենում։ Առաջինը դա Ավան համայնքն է, երկրորդը Մալացիա Սեբաստիա։ Մասնարարպես ես երեկ եղել եմ Ավան համայնքում, չեն թույլ տալիս կամ առնվազն խոչընդոտում են այնտեղ իրազեկման ակցիա իրականացնելը, նույնիսկ ստիպված եմ եղել ոստիկանությանը դիմելու, այդպես էլ խնդիրը չի լուծվել, պատճառաբանում են, որ դուք կանգնում եք մեր խոտի վրա և խոտն եք փչացնում, կամ չգիտեմ, կանաչապատման աշխատանքներին եք խանգարում, մոտ 3 ժամ կանգնել եմ, որովիցե կանաչապատման աշխատանք ենտեղ չի կատարվել, կանգնածը մեղե նաև ոստիկանների հետ, կարծում եմ իրենք էլ համենայն դեպս ազնիվ տղաներ են երևում, կհաստատեմ, որ կանաչապատման աշխատանքներ չի եղել, ստիպված, երբ որ ես այդ հարցը բարձրաձայնեցի, սկսեցին ցերեկով ջրել այդ խոտը, սա ասել գիտենք, որ խոտը կամ երեկոյան շատ ուշ են ջրում կամ առավոտ շատ կանուխ են ջրում, բայց ժամը 3-ին սկսեցին ջրել, ափսոսել այդ խոտը։ Մի խոսքով, աշխատողներին խիստ հրահանգված է համայնքապետարանների, որ այլևս չստորագրեն, նույնիսկ ինֆորմացիա ունենք, որ մի տեղում հավաքարար են աշխատանքից ազատել, երևի ուժները հավաքարարի վրա է պատում։ Մեծ, շատ մեծ խնդիր է, հիմա մենք փորձում ենք պարզել ինչն է խնդիրը էլեկտրոնային ստորագրությունների մասը, մասնավորապես Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս Հայաստանի Հանրապետության քաղաքացիների իրենց նույնականացման քարտերով չեն կարողանում ստորագրել, իսկ եղածներն էլ Հայաստանում շատ հաճախ օրվա մեջ մի քանի ժամ չեն կարողանում դա անել, անթատ կապի մեջ են կենտրոնական ընտրական հանձնաժողովի հետ, իրանք էլ են տեղում փորձում տեսնում են, որ չի ստացվում, անթատ տարբեր տեղեր են զանգում, մենք արդեն վաղ երկուշաբթիվ պլանավորում են գրավոր փաստերով խոսել, որովհետև ակնհայտ է, որ միտում կա, դրա հետ կապված պատրաստվելու են դիմել նաև էլի գլխավոր դատախազություն։ Նախորդ մեր հաղորդման վերաբերյալ տեղեկատվություն չունենք, 10-օրյա ժամկետը անցել է, դատախազությունից չեմ փորձել մեր հետ կապվել։ Մենք դատախազություն դիմել ենք, որ Երևան քաղաքը եւ եւս երկու այդ պայդրությամբ համայնք մեզ գրավոր մերժել են, այսինքն չեն կատարել օրենքի պահանջը, համանրական օրենքի ճնշեցտեն։ Դատախազությունը 10-օրյա ժամկետում կամ պետք է հարուցեր կամ մերժեր, որևիցե տեղեկատվություն չունենք, հարուցվել է թե ոչ, դրան միացել է նաև այդ մերժված համայնքների Սիսիան համայնքը, որը ևս ասես, որ տարած չունեմ, այդ բանով չեմ տալիս, չնայած տեսակ Երևանի բոլոր համայնքները գրեթե էլի ասում են, որ տարած չունեն, հետո աղմուկից հետո պարզվեց, որ լավ էլ ունեն, լավ էլ տրամադրեցին։ Սիսիան համայնքն ավելացել այդ մերժողների մեջ, Սիսիան համայնքը դրանից հետո մի 10 օրից ավել անցավ, գրեց, որ պատրաստ է տրամադրել գյուղական համայնքներում տարածք, Իլերումն նախորդ գրության ուղարկեց, բայց դա չի փոխում իր կատարածը, այսինքն շարունակում է Սիսիան համայնքում չտրամադրել։ Ահա զանգերը շատ-շատ են, նույնիսկ Դիլիջանի համայնքից քաղաքացիները ասել են, որ մենք պատրաստ ենք ինքնակազմակերպենք, գանք խմբերով, եթե կարող եք տրանսպորտի հարց լուծեք մեր համար, մենք իհարկե խոստացել ենք, պայմանավորվել ենք եւ մոտ օրերս կտեսնենք, որ քաղաքացիներին պեղափոխենք։ Ներողություն եմ ուզում խնդրեմ մեր թիմի անունից համայնքների բնակիչներին Երևանից դուրս, որ չեն կարողանում միաժամանակ բոլոր համայնքներում կազմակերպենք, ընդհանուր գյուղական համայնքներից անընդհատ պահանջում եմ, որ մենք կարողանանք կազմակերպել հենց տեղում ստորագրավակը,
բայց ուզում եմ հիշեցնել, որ սա քաղաքացիական նախաձեռնություն է, սրա հետևը չկա մեծ կուսակցություն կամ մեծ ֆինանսներ, մենք անում ենք մեր հաշվին, մեր ընկերների հաշվին, դրա համար է որոշակի չափով ինչ-որ ժամանակային առումով ուշացվում, բայց Հայաստանի բոլոր խոշոր համայնքներում փորձենք հասցնենք բացել, չնայած տեմպը ստորագրավակի այնքան բարձր է, որ միգուցե չհասցնենք այդպես էլ բացենք, բայց ոչինչ, դիմացը ևս 300 000 հավաքելու խնդիր է դրված մեր համար, այդ ժամանակ հաստատ միանգամից բոլոր տեղերում կբացենք։ Շատ խանգարում են նաև իրենց, ոնց որ իմ ընկեր Չալաբյան Ավետիկը հայտնեց իրենց թեզերը կեղծ, որ պատերազմ կսկսի եւ այլն, կամ հիմա տարածում են, որ այս հավաստագրերը ինչ-որ կուսակցական պատկանելության են տանելու, հավաստագիրը ընդամենը պետք է քաղաքացիները կարդան, տեսնեն վրան ինչ է գրած, դա ընդամենը հաստատում է, որ քաղաքացին ստորագրելով է ստորագրավակի ժամանակ դառնում է նախաձեռնող խմբի անդամ ոչ ավելի։ Եթե հարցեր ունեք, խնդրեմ, պարոն։